Բարի օր գործարալիքին միացած հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, սա հետախույզի օրագիրը հաղորդման տարվա վերջին թողարկումն է եւ տաղավարում հաղորդման հեղինակ Ոմա հիմնադիր Վոբա Վարդանովն է, բարև ձեզ։ Ամփոփում ենք այսօր տարին, պարոն Վարդանով, արձանագրումներ անելու համար ուզում եմ խոսքը ձեզ փոխանցել, որովհետեւ չգիտեմ ինչից սկսեմ իրականում։ Կուզեի գերիներից սկսել, բայց ոնց է կարծում։ Քանի որ հետախույզի օրագիրը ի սկզբանե երբ որ ստեղծում էի, ինքը ավելի շատ ռազմական ուղղվածություն էր եւ ռազմաքաղաքական, երևի ճիշտ կլինի մի թեթև ամփոփենք ռազմաքաղաքական բանը, ասենք իրավիճակը Հայաստանի Հանրապետության, աշխարհին կարանք անդրադառնանք, կարանք չէ, բայց Հայաստանին մեր համար, էլի, ընդ արդեն զրույցը ոնց կգնա։ Այս շարունակությունը ընդ բարձ կլինի, նաև կարելի է մի փոքր ոմայից խոսալ։ Տարվա ամենաքննարկվող հարցերից էր զենքի ձեռքբերման նոր աղբյուրը մեզ համար, աղբյուրները, ինչի հասանք մենք այս տարի այդ իմաստով, ոնց եք կարծում։ Ինձ շատերը ասում էին ինչի համար է գովում բանա, այդ զենքի ձեռքբերումը Հնդկաստանից։ Ես ուզում եմ մի բան հիշեցնեմ, հենց այս տաղավարից ես բազմիցս ասել եմ, որ ճանապարհը մեր համար դեպի Ռուսաստան փակ է, իսկ Ռուսաստանի թափը այնքան ընկավ 20 թվականից հետո, որ ինքը չի կարա զորբայավարի օդով բերի։ Առաջներում ինքը չէր նայում Վրաստանը թույլ կտա, թույլ չի տա, կարար հանգիստ ռազմական բորդով, ասենք, բան բերեր մեր համար, ինչ որ զինամթերք բերեր։ Թելադրող դիրքը ավելի ուժեղ էր, էլի։ Դե ինքը հեգեմոն էր այս տարածքում եւ անվիճելի էր, ոնց որ ասած իր հեգեմոնիան բոլոր 3 երկրների վրա, որը Վրաստանն էլ էր ընդունում, որովհետեւ 2008 թվականին իր բախումը Ռուսաստանի հետ ինքը սպասում էր, որ հովանավորներով չի բարձանի այդ ամեն ինչ, այլ կլինեն նաև դաշնակից համամասնակիցներ Վրաստանի կողմից, բայց դա չեղավ։ Եղան մենակ հովանավորներ, որոնք մի քիչ ուսին խփեցին Սաակաշվիլի, ասին ապրես լավ ես անում կամ ոչինչ տղա ջան անցած լինի, մի քիչ փող տվեցին եւ մի քիչ զենք տվեցին։ Բայց ոչ մեկ իր կողքը չկանգնեց եւ դրա այդ ժամանակ պարզ դառավ, որ ռուսական գեգեմոնիան կամ հեգեմոնիան անվիճելի է եւ դրա պատճառով 2008 թվականից առեսօր թուրքերը որոշակի հրահանգներ ստանալով շատ դանդաղ աշխատել են դրա վրա, որ միլիոններ են ծախսել Ռուսաստանում, որպեսզի ռազմաբազան հեռացվի Հայաստանի Հանրապետությունից։ Իրանց մոտից 2008 թվականից հետո թուրքերի մոտ արենդայով տված մի հատ տարածք կար, կոչվում է Գաբալա։ Գաբալայում լոկացիոն կայան էր, որը որ հազարավոր կիլոմետր ենկոմ հրթիռների թռիչքներ տեսնում։ Այդ Գաբալան փակել տվեցին, կարծեմ 2013 թե 14 թվականին։ Կարճ ասած, ռուսական այդ հեգեմոնիան ստեղ կամաց-կամաց տաշում էին։ Կամաց-կամաց տաշում էին, 20 թվականին թվում էր, թե Ռուսաստանը ուշքի եկավ, ասեց, հայ հոп, մի րոպե, ես եմ ստեղ ասիչը, արա այ ասենսներ, անենսներ, եւ խաղապահի անվան տակ, ասենք, մի բրիգադ լրիվ կոմպլեկտավորված հետևակ բերեց Արցախը պաշտպանելու, բայց 23 թվականին մենք տեսանք, չէ, ասենք այդ 3 տարի այդտեղ ամրացած, թվում է թե այդտեղ իրանց հանելու նպատակ չունեցող, այլ sense նույնիսկ հեսա երկրորդ 5-ամյակը 25 թվից հետո կլինի, հետո 3-րդը, 4-րդը, 5-ը, 20-ը, 37-ը, տեսանք ոնց իրանց կարացան բրթեն։ Եվ ռուսական թափը ընկնելու պարագայում 20 թվականից հետո ես հենց այս ստուդիայում պարբերաբար ասել եմ, մենք պիտի ուրիշ զենքի եւ զինամթերքի ձեռքբերման աղբյուրներ գտնենք։ Հաշվի առնելով, որ մեր մոտ եղած, ասենք, հրետանու կալիբրները 152 կալիբրը դա
հեռավոր հրետանին է, ասենք 20 կիլոմետրից հեռու խփող, մստա, ընդ էլի մի քանի հատ ռուսական սովետից ժառանգած անուններ կան, ուրեմն այդ 152-ին փոխարինող ՆԱՏՕ-ի կալիբրին էի ես առաջարկում 155 անցնել։ Եվ երբ որ Փարիզից խոստումներ եղավ 30 քանի հատ կայս բանը Ցեզար բերել, դա լրատվամիջոցներում հայտարարված է, գրված է, ֆրանսիական լրատվամիջոցներում մերոնք են հաստատել, կարճ ասած ես գաղտնիքներ չեմ բացում։ Հնդկաստանից բանը Archer բանը թնդանոթ 155 բանը կալիբրի միլիմետրանոց ուրեմն թնդանոթի հնդկական անալոգիան, որը որ բաներ 155 կալիբր էր ՆԱՏՕ-ի, միևնույն ժամանակ հասարակացված էր, ասենք ավելի պարզունակ էր դարձված մեխանիզմը, ինչը բնական է այնքան էլ լավ չի, մի կողմից լավ է, որ աշխատացնողը արդեն ծանոթ հեշտ անցալվող, ասենք սովետական, այսպես ասած, սիստեմաներին մոտիկացրած թնդանոթներեն հեշտ կսովորի, բայց մյուս կողմից էլ ասենք իրենք համեմատաբար ավելի շուտ են շարքից դուրս գալու, հիմա դուրս եկած կա չկա, ասենք էդի բնային հարցում արեք էլի, ասենք շարքից դուրս եկած հնդկական թնդանոթներ մենք ունենք, թե չէ, դա ավելի շատ իրանց տիրույթն է, որ իրանք ինչ-որ թվեր բարձրաձայն են, Հնդկաստանի թվերը քանի որ շատ ծայրահեղ են էին, ես թվերի անուն չտամ, բայց 155 կալիբրին, երբ որ անցնում էին, ես գովում էի, ասում էի ճիշտ որոշում, շատերը ասում էին, խես գովում, արա դե, եթե ես էդի ասել եմ, ու հիմա անում են, ինչա, ասենք, պետական ղեկի մոտ կանգնած ուժը շատերին դուր չի գալի, ես պետք է ասենք ինքս իմ խոսքին հակառակ բան ասեմ, նույնիսկ ասենք ինձ մտերիմ մարդու, ես մի ասեցի էլի մի անգամ, ասեցի, գիտես ինչ, ոնց ես պատկերացնում էլի, ես առաջ այդ գաղափարը առաջ եմ տարել, վերջապես մի 2 տարի, 3 տարի հետո հազիվ տեղ է հասել իմ ասածը, հիմա ինքս ինձ հակ ասեմ, ես ում եմ նման լինելու Կերենսկին էլ դե բանա սովետի ժամանակ իրան ասում էին բանա քաղաքական մարմնավաճառ, ասում եմ ես ու քաղաքական մարմնավաճառ չեմ, քաղաքականությունով չեմ զբաղվում ու դրա մարմնավաճառն եմ, 1000 ներողություն էլի, ինչ լավն է, էդ էլ ասում եմ, անկախ դրանից դա օպոզիցիային կամ պոզիցիային պոզ նկատի չունեմ, ասենք կոտոշավոր, այլ նկատի ունեմ դիրքավորված, էլի ասենք պոզիցիա բանը բառից է գալի, այդ իշխանության բանին դուր է գալի, թե դուր չի գալի, օպոզիցիային դուր է գալի, թե դուր չի գալի, ես պիտի փորձեմ ադեկվատ բաներ խոսամ իմ ուղեղի գյորը։ Կարճ ասած, հնդկական զենքերը եւ ֆրանսիական զենքերը Հայաստան որ գալիս է, դա շատ լավ է։ Անվիճելի է, որ 155 կալիբրը մի քիչ ավելի հեռու է խփում, մի քիչ ավելի ճշգրիտ անգամ սովետական նույն մստաները, ապրեն այդ բնականայինչ չեն լսել, ինքնուրույն են հասել դրան, ապրեն նման միտք ունեցողները, որոնք որ իհարկե հասարակությունից մի քանի տարի ավելի ուշ են այդ մտքով, ասենք, վարակվում եւ իրականացնում այդ մտքերը։ Դա այդպես է, էլի, ասենք, երբ որ հասարակության ներկայացուցիչները ինչ-որ բաներ ասում են, մեծ նաչալնիկները չեն լսում գիտակցաբար, հետո ենթագիտակցությունից հենց իրանց ինչ-որ բան գալիս է ուղեղի մեջ, բան անում, ասում են, կապա սենց անենք, ու իրանց արդեն թվում է դա իրենց միտքներ, այլ ոչ թե ժողովրդի հավաքական ուղեղի աշխատանքի արդյունքը։ Ոչինչ, թող իրանց մետամտությունը մի քիչ շոյված լինի, կարևորը ճիշտ բաներ անեն, այլ ոչ թե իրական իրանց ֆանտազիայով սխալ քայլեր անեն։ Կարճ ասած, զենքը լավ է, որ բերվում է այդտեղից, որովհետև մենք հատում ենք այդ զենքն ու զինամթերքը բերելուց միայն Իրանի սահմանը, Իրանը, ինչպես գիտենք, մի քիչ ծանր վիճակում է, ցանկացած պահին կարա պատերազմի մեջ հայտնվի, բայց գոնե
եթե լավ աչքով մեզ չի նայում, վատ աչքով է նայում Բաքվի եւ Անկարայի թուրքերին։ Մեզ լավ աչքով է նայում վերջին հայտարարությունները, որ կարծես թե թրիփը իրենց համար այդքան էլ ընդունելի չի, չնայած որ դրանից առաջ նաև ընդունելի լինելու մասին էր խոսվում, ոնց է դրան վերաբերում եւ ինչ լավ չվերաբերվել է, ինչ է ենթադրում։ Ինքը այնքան էլ ռազմաքաղաքական հարց չի ու տարին ամփոփել այդ բանի մասին այն դեպքում, որ ես այդտեղ խոսացել եմ, թրիփը անընդունելի է այդ եղանակով, որը որ կա։ Իմիջիալուց մեր համար էլ անընդունելի։ Չէ, Իրանի տեսանկյունից էլի Իրանի համար անընդունելի է։ Մենք չպիտի միշտ բոլորի շահերը առաջին տեղում դնենք եւ մեր երկրորդ, բայց Մոնիկա ջան, նայ, ուրեմն ինչին է պետք ընդհանրապես այդ ճանապարհը թուրքերին։ Նախիջևանի հետ կապը իրանք ունեն Իրանով։ Հա, մի 10-20 կիլոմետր ավելի երկար, բայց հսկայական փող մեջը չի ծախսվում։ Ճանապարհը կա, գործում է, երկաթգիծ Վրաստանով ունեն, որը որ 15-ից 20% է բեռնվածությունը։ То есть այդքան երկաթգծի կարիք իրանք ուղղակի չունեն։ Այդ որ երկաթգիծը գցեն ստե ու ընդեղի են 15-20-ը ամբողջությամբ շուռ գա էս կողմ, էլի 15-ից 20% է լիցքը բեռնվածությունը լինելու։ Դրանից ավել բեռ չի լինելու, իսկ եթե լինի, դա ոչ տնտեսական բեռեր են լինելու, դա արդեն ռազմական բեռեր են լինելու, որ այնքան էլ մեզ ձեռ չի տալի, որ ազատ թուրքերի մի օկուպացված իրենց կողմից օկուպացված տարածքից մյուս կողմ գնա, որտեղ էլի հայկական օկուպացված տարածքում են բուն դրել։ Կարճ ասած, ինքը մեզ ձեռ չի տալի ընդհանրապես, ինքը փաթաթված է մեր վզին, ոնց որ ժամանակին այդ նույն ծրագիրը ուղղակի մի քիչ ուրիշ անվան տակ ասում էին Գոբլի պլան։ Եթե լսել եք 90-ական թվականներից դա առաջ է քաշվում։ Մեզ ձեռ չի տվել այն վաղ, մենք կարողացել ենք ասենք ոչ, հիմա չենք կարող ասենք ոչ։ Բայց ոչ ասում Իրանը։ Եթե լիներ խաչմերուկ, որ թուրքերի օկուպացված տարածքներից, ասենք Նախիջևանից երկաթգիծ, գազատար, նավթատար, ավտոճանապարհ գնար, ասենք դեպի օկուպացված դաշտային Արցախ ու ինքը հատեր ոչ պակաս լավ սարքած ու այդտենց էլի կոմունիկացիաներով հագեցված Իրան-Հայաստան ուղին Պետք է դառնար իրականում խաչմերուկ այդ Հայաստանի ուզածը որ այդպես մեր համար պետք է բարձրաձայնում էր Նիկոլ Փաշինյանը, որ խաչմերուկ էր ասում, դա եթե այդտենց չի, ինքը խաչմերուկ չի։ Կը միակողմանի ուղի է, տրիպ հենց ուղի է կոչվում, չէ՞, Տրամպի ուղի։ Այդ խաչմերուկը մեզ ձեռատալի, խաչմերուկը ձեռատալի Իրանին, բայց ոչ այն թուրքական հատվածով։ Այնքը ձեռ կտար, եթե թուրքական հատվածից գար Նախիջևանից անցներ մտներ Արարատյան դաշտավայր ու գնար դուրս գար, ասենք Գյումրի կողմից նոր դեպի Թուրքիա մտներ։ Ու կստացվեր, որ մի 100 կիլոմետր Հայաստանի Հանրապետությունով է գնում։ Այդ դեպքում մեր բեռներն էլ է երկու ուղղություն երկաթգծին միանալու առանց Վրաստանի տարածք մտնելու։ Եթե Թուրքիայի կողմայթում անմիջապես Թուրքիա է մտնում, եթե Բաքվի, ասենք, Հանրապետության կողմայթում անմիջապես Բաքվի Հանրապետության կողմ է մտնում Նախիջևան մտնելով։ Էդի կլիներ խաչմերուկ, Մեղրիում էդի մասած տարբերակը կլիներ խաչմերուկ, բայց էդի չի ու մեզ ձեռ չի տալի։ Իրանը կարում է ասի ոչ, կարում է։ Եվ ասում է, հա, մեր փոխարեն է ինքը ասում, որովհետև իրեն մի քիչ ավելի քիչ վնաս է տրիպը, քան մեզ, բայց էլի վնաս է, որովհետև կարա փակվի այդ մի քանի փոքր շնչուղիներից մեկը, որը Իրանը ունի, ինքը մի քանի փոքր շնչուղի ունի դեպի աշխարհ, Կասպից ծովով, Հայաստանով եւ բանով պարսկական ծոցով, ծովածոցով։
Կարճ ասած, տրիպի մասին շատ կոնկրետ կարծիք է պետք ունենալ, մեր պետական գործիչները պիտի ժպտալով ասեն վայ ուռա, այս ինչ լավ է բան, բայց ժողովրդին պետք է ասած բացատրեն իրականությունը ոնց է էլի, որ սա մեր վզին փաթաթվում է, ժողովուրդ ջան, դե պարապեք, ուժեղացեք, բաներին 25-օրյա հավաքներին լավ մասնակցեք, ինժեներական աշխատանքները լավ արեք սահմանի վրա, որ Սյունիքը եւ Վայքը ամրոց դառնա, որ օրերից մի օր երբ ամեն ինչը լավ դառնա, մենք կարողանանք ասենք հոպ։ Եթե դա էս անում, ընդունում եմ, այս քանի տարի արեցիր օկտոբեր, հիմա էլ Հայաստանին ճանապարհում մեղրի կապան, բանով, ձեր ռազմական տիրապետության տակ եղած, ասենք հայկական հողերով։ Պարոն Վարդանով, քանի որ հաղորդումը հիմնական ռազմաքաղաքական շեշտադրումով է ու գլխավոր հարցը շարունակում է մնալ ռազմաքաղաքական էլիտայի, Արցախի ռազմաքաղաքական էլիտայի Բաքվում լինելը եւ մեր մյուս զինվորականների, նման ծրագրերի մեջ մտնելը, նման պայմանագրերի մեջ եւ պայմանավորվածությունների մեջ մտնելը ու զուգահեռ շարունակել ունենալ ռազմաքաղաքական էլիտայի բանտարկվածություն, դա ինչ է նշանակում պետության համար, պետության համբավի համար ու ինչ ճանապարհով է դա մեզ տանում։ Մենք հաճախ չգիտենք մեր ուժը։ Մենք այնքան վախեցած ենք, ծառանվերգով վիճակի մեջ ենք մտել, որ չենք էլ հասկանում մեր ձեռը ինչ կա։ Ժամանակին մեր ձեռը 3 հանցագործ ընկավ, մարդասպան, որոնք մարդ էին սպանել, 16 տարեկան, ասենք, պատանու էին մորթել, քարվաճառում, որոնք, ասենք, ցմա դատապարտված էին, մեկը կարծեմ ցմա, մեկը բավականին մեծ ժամկետով, այդ երկուսին փոխարինելուց Ես հիշում եմ ինչեր տեղի ունենում։ Իրանց ուղակի բաց թողեցին, իրանց չփոխարինեցին։ Բայց իրանց կարելի էր փոխարինել, որովհետև Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ ես իրանց հետ կբերեմ։ Մենք չենք հասկանում, որ Իլհամ Ալիևը եթե մի բան ասում է, ինքը ստիպված է այդ իր ասածը կատարել։ Եվ քանի որ ինքը ասել էր այդ երկուսին հետ կբերեմ, մենք կարայինք դրա դիմաց, չգիտեմ, երևի Հադրութը հողերը հետ վեկալեինք, այդքան մեծ նշանակություն իհարկե, որտեվ Ալիևի խոսքը պետք է կատարվեր։ Բաքվի հանրապետությունում ինքը ավտոկրատոր է, նույնիսկ դիկտատորի բաներով, ինքը ասել է, պետք է իրականացնի։ Նույն բանը եղավ բանի հետ կապված, հիշում եք, էլի ֆիթնեսի տրեներին հիշեցի, այդ որ հայ գլուխ էր կդրել, ասենք պապիկի, Եվ ինչ կատարվեց, Մոսկվայում իրան ձերբակալեցին եւ Իլհամ Ալիևի անձամբ խնդրանքով բաց թողեց իրան Մոսկվան։ Ուրեմն Թալիշստանի առաջնորդին անձամբ Ալիևի խնդրանքով ռուսները, չգիտեմ, փողով թե ինչով, տվեցին թուրքերին 20 թվականից առաջ, երևի մի տարի շուտ, եւ 20 թվականի մարտերի ժամանակ գյուզերով սպանեցին, հայտարարեցին շատ թեթև ինֆորմացիա գնաց, որ Աբոզոդան մահացել է 20 թվականի հոկտեմբեր կարծեմ։ Ես այդ ամեն ինչը հետո եմ իմացել, որտեվ այդքան ինֆորմացիա մարտի դաշտում չունեինք մենք բնականաբար։ Ուրեմն Աբոզոդային էլ Ալիևը չէ, իր աշխատակազմի ղեկավարը ասել էր, որ բոլոր Աբոզոդայի հետ կապված հարցերին տվել, կարծեմ 16 թվականին, որ ինքը թե Հայաստան էր եկել, թե Հայաստանի օգտին ասել էր թալիշները պետք է չմասնակցեն պատերազմին, ստացվում էր, որ ինքը Հայաստանի օգտին էր խոսում եւ թե Ալիևը, թե իր խոսացող գլուխներից մեկը հայտարարել էր, որ մենք իրանց կպատժենք։ Եվ 3 տարի հետո ինքը հասավ իր նպատակին։ Ջերմուկի բանը Վայքի կողմերը, թե Վայքի եւ Սիսիանի ստիկի վրա թուրքերը, որոնք մտել էին Հայաստանի Հանրապետություն, փախել էին իրանց բռնաբարելու սպառնալիքով իրանց բանը դիրքի ընկերներից, իրանց դիրքում հայտարարել էին, որ հեսա ձեզի ես գիշեր բռնաբարելու ենք երկու ընկերներից մեկին։ Այդ երկուսը փախնում են, մտնում են Հայաստան,
մեկը հանձնվում է, մյուսը գնում հասնում է կապան, կապանի շրջանի տարածքում ոսկե հանքի մոտ պահակային ծառայության մեկին սպանում է։ Եվ իրան էլ ասեն, քանի որ Ալիևը հայտարարեց, որ բաց պետք է թողեն իրան, ես ամեն ինչ կանեմ, եւ բաց թողեցինք։ Այդ սաղ իմ թվարկած բաները պետությունը ոչ Հայաստանի, ոչ Ռուսաստանի որ բան չշահեց։ Ոչ Աբոզոդային ռուսը շահեց, երբ որ հետ տվեց, շահեց ինչ-որ ռուսական չինովնիկ, որը երևի քաշ փողեր եկալել։ Շահեց, ասենք, ֆիթնեսի տրեների տանելու դեպքում Ռուսաստանը էլի չշահեց, որտեղ հետո, ասենք, թուրքերը թքեցին, ասենք, ռուսական նախագահի երեսին, տեղը իհարկե հասնում է։ Բայց նույն ձևով եղավ բանա, այդ Քարվաճարի այդ մարդասպանների եւ կապանի ոսկու հանքի, ասենք, պահակի սպանողի, ասենք, այդ զույգերից մեկը գոնե այտենց հեշտ չպետք է տարվեր էլի կամ փոխարենը կարելի էր համ ես մի քիչ հերվից շատ երկար եմ գալի, բայց հասկանալի է էլի ինձ թվում է, որ այդ 19 թե 20 տարեկան լակուտը, որը որ այդ security-ին սպանել էր, իր փոխարեն կարելի էր ում ասես փոխել։ Ում ասես։ Լուրջ եմ ասում, ում ասես։ Մենք չունենք, չէ՞ հիմա գերիներ։ Մեր մոտ ոչ։ Իսկ Արցախի քաղաքական կամ ռազմական վերնախավոր ասում եք, էդ էլ է սխալ բառ, որտեղ ընդ նաև գտնվում է ռազմական գործի հետ աբսոլյուտ ոչ մի ձևով չառնչված Ռուբեն Վարդանյանը։ Դե կան ռազմագերիներ, քաղաքական վերնախավի նախկին ներկայացուցիչներ, որոնք որ իրենցից երկուսն էին կարծեմ այդ ժամանակ ծառայության մեջ։ Մնացածը քաղաքական են, արտգործ նախարար Բաբայան, չէ՞ կարծեմ։ Այո։ Ինքը քաղաքական գործիչ էր։ Ռուբեն Վարդանյանը քաղաքական գործիչ էր։ Թուշակի անցած նախկին նախագահները քաղաքական գործիչ էր 100% Արկադի Ղուկասյանը, որ զենքը ձեռքը ես չեմ էլ լսել, որ ինքը պատերազմի, Բակու Սահակյանը ոնց որ թե այնքան էլ չէ, ասենք ինքը անցյալում նաև ասենք խիզախ պահերուն, էլի ոնց որ ասում են։ Լևոն Մնացականյան։ Լևոն Մնացականյանն էլ, բայց այդ ժամանակ իրանք ռազմական գործիչներ չէին։ Իրենք թոշակառու էին, թոշակի անցած էին եւ քաղաքացիականներ էին։ Պաստորեն իրանք բոլորը որպես գործիչներ, իրենք չէին մտնում ռազմաքաղաքական վերնախավի մեջ, ռազմաքաղաքական վերնախավի մեջ։ Միայն քաղաքական։ Միայն քաղաքական, միայն հասարակական գործիչներ են այդտեղ։ Թե մի հատ գնդապետ ունենք այնտեղ գործող բանի Մանուկյանը Դավիթ Մանուկյանը Գեղամ Մանուկյանի եղբայրը իմացա չէի ուզում ուղղակի այդ մարդու անունը տայ որի եղբայրը Բաքվում դատվում է երևի ինքը հասկանում է խիչ եմ ուզում ես իր անունը տամ որտեղ միջև հիմա ներողություն չի խնդրել ինձանից եւ ոմայից Ինչի համար երբ որ հելավ վատաբանեց, ասենք մեր աշխատանքը գմբեթները տեղադրելու ժամանակավոր կրակակետերը դնելու, որը հնարավորություն տվեց մեզ համեմատաբար խախանդ տարիներ ունենալ, որովհետև պաշտպանված կրակակետը թույլ էր տալի շինարարություն անել, պաշտպանված կրակակետը թուրքերի աչքի դեմը ունենալով Դոսի թուրքերը մտածում էին, որ կրակենք ընդեղից արդեն կսկսեն կրակել եւ իրենց դիրքերը նենց չի, որ մեծ առավելություն ունեին մեր սարքած կրակակետերի հետ։ Լավ, կարճ ասած, ռազմաքաղաքական վերնախավ, երբ որ ասում են, դա անգամ էլ այտենց չի, այդ վերնախավից ընդամենը մի հոգի է, նույնիսկ ռազմաքաղաքական չի, ռազմական վերնախավից է։ Գնդապետ Մանուկյանը գործող գնդապետ մնացածը բոլորը հասարակական կամ քաղաքական գործիչներ են եղել բոլորը Այսինքն այս դեպքում պարոն Վարդանով ինչ կարելի անել ինչ փոխանակման մեխանիզմներ մենք ունենք
Որ ասեմ, Աստված մեծա օրերից մի օր էլի տենց գերի կտա, որ Ալիևը կերթվա, որ բանա, ասենց չեսնի սլովը մամայի կլինուս հետ կբերեմ, ու եթե նման բան հայտնվի ու էլի սենց մենք վերաբերվենք ու չասենք այս մամայի կլինուսի դիմաց են բոլորին ուզում ենք, Պետք է այն անեկդոտի պես կարա լինել, որ մեկ խեղդվում է Աստծուն աղոթելով, հա նավակը գալիս, ասում է ձեռըտու, ասում է ինձ Աստված կփրկի։ Չեմ ուզում, որ դու ինձ փրկես։ Այդտենց նավակներ մի քանի հատ ունեցել ենք, մի քանի հատ թվարկեցին, որ ցավալի է, չենք հասկացել, որ կարելի է լավ օգտվել։ Նույնիսկ կարելի է ռազմաճակատի, ասենք, հետ կապված հարցեր քննարկել, ասում եմ հադրութը անգամ կարայինք հետ ուզենք 20 թվականին այդ երկու մարդասպանի դիմաց, որովհետև մուժիկ սկազալ, մուժիկ сделал, տղամարդ ասելա, տղամարդ անումա, տղամարդը արևելքում, իսկ մենք մերձավոր արևելքի մի մաս ենք, չի կարա լինի չմո խոսքը մեկ սենց ասի, մեկը նենց ասի, եթե ինքը տենց է, ինքը էլ տղամարդ չի, Եվ Ալիևը այդտենց իրան չի կարա թույլ տա լինել, որովհետև շատ կարճ ժամանակում գլուխը կուտեն, ինքը ստիպված է իր խոսքի տերը լինել, ինքը կարող է լրիվ չմոյա, կարող է լրիվ ասենք իր Մեհրիբանի ձեռի տակա, բայց ինքը ստիպված է բոլորի աշկում որց երևա, իսկ ոնց որ ասեցի, որցի խոսքը օրենք է, հակառակ դեպքում ինքը որց չի։ Այդ կորցրած շանսերի մասին։ Ոնց որ ասած մի փոքր ուղում արեցի, որ ռազմաքաղաքական վերնախավ բացակայում աբսոլյուտ Բաքվի բանտում, կան զինվորականներ եւ կան, ասենք, քաղաքական եւ հասարակական գործիչներ, ռազմաքաղաքական վերնախավ աբսոլյուտ չկա, դա նաեւ վկայում է այն, որ 20, 22, 23 թվականներին այդ մարդկանցից բոլորին բունկեր չեն թողել։ Սուրեն դու ես արա գնա քո թոշակը վայելի, կամ ուզում ես որպես ռեզերվիստ ավտոմատդ վեկալ, ես մի 20 հոգով գնա Շուշին հետ վեկալ կամ նմանատիպ սրույցներ։ Իրանցից ոչ մեկ ոչ ոք ռազմաքաղաքական վերնախավ չի եւ իրենց այտենց պետք է վերաբերվես, որ կարողանաս համել հեշտ հարցերը լուծես իրանց բան անելու, վերադարձնելու։ Պարոն Վարդանով, մեզ հուշում են, որ ժամանակ քիչ ունենք մենք, կուզեմ ամեն դեպքում ամփոփելով տարին ունեցանք մենք որևէ ձեռքբերում, այ մենք ամբողջ տարի միշտ կորուստների մասին ենք խոսել։ Իհարկե, մենք այս տարի ռազմական ձեռքբերումներ ունենք այդ զենքի պահով, քանակները ինձ չի գոհացնում, եթե ճիշտը խոսանք, որովհետև մենք շատ ավելի շատ կարիք ունենք։ Հրետանային սիստեմաներ ենք կորցրել, տանկեր ենք կորցրել, հակաօդային, ասենք, համակարգեր ենք կորցրել 20 թվականին, 22-ին, 23-ին, ու համապատասխան գոնե, ասենք, այդ կորցրածին պետք է վերականգնենք, էլի ոչ թե ինչքան փողները հերիքում է, որովհետև հանախ փողը չի հերիքում, ես դա լավ չեմ հասկանում, եթե մենք $1 միլիարդ պարտք ենք անում, եւ ընդհանրապես տեղից 300-ից 400 միլիոն ենք ծախսում զենքի վրա, ինչի համար ենք պարտք անում։ Այն պարագայում, որ մեր բյուջեն անընդհատ աճում է, ռուսական տարբեր ֆիրմաներին բանա, ասենց սանկցիաները շրջանցելու ճանապարհի վրա, ասենք, Հայաստանն էլ է, չէ՞ գտնվում եւ մերձ ռուսաստանյան բոլոր երկրները դրանից օգտվում են, բացի բանա պրիբալտներից, մերձ բալթյան երկրներից բոլորը։ Միջին Ասիայում, Հարավային Կովկասում, անգամ Մոլդավիան է դրանից օգտվում, որ թվում է թե կեսով Ռումինիայում։ Կարճ ասած, քանակը ինձ չի գոհացնում, փողը որ չի հերիքում դա սուտ է, երևի թե պետք է մի քիչ ավելի լուրջ ուսումնասիրեի հասարակությունը, այդ թվում պահանջի, որ ասենք ցույց տան այդ ինչի վրա է ծախսվում, որ ավելի լավ զենքերի, ավելի շատ զենքերի վրա փողը չի հերիքում։ Դրական եւս մի բան ասեմ, բանակում արդեն մի տարի է մարզումները գնում է։ Գործող բանակը մարզում է վերջապես, շարայինից բացի ուրիշ բան էլ է սովորած։
եւ դա շատ գովելի է։ Այո, շատ գովելի է, նույնիսկ եթե ժամերի քանակը քիչ է, ես շատ անգամ եմ ասել, որ 26 ժամ պետք է պարապի զինվորը, որ հիմարություններով զբաղվելու ժամանակ չունենա, հետնել, որ ինքը լավ պատրաստված լինի։ Հա, նույնիսկ եթե ժամերը քիչ է, ասենք, այն 0-ի հետ համեմատ խոսքի 4-ը, դա միլիոն անգամ, միլիարդ անգամ շատ է, 0-ի հետ համեմատ։ Ապրեն, որ վերջապես մեր խոսքը իհարկե տեղ չի ասնում, այլ կյանքն է ստիպում, կամ ուրիշ ձև բան անենք, թուրքն է ստիպում, որ գոնե մի քիչ մարզեն, եւ մենք ենք ստիպում ժամանակին 90-ական եւ 2000-ական թվականներին քիչ երեխա ունենալով։ То есть մենք դեմոգրաֆիական լուրջ խնդիր ունենք։ Այդքան պլյուսների հետ ունենք մի հատ մինուս, ժամկետից շուտ, то есть վաղաժամ, միգուցե 5 տարի հետո կամ լարված աշխատելուց հետո 3 տարի հետո կարելի է կրճատել ժամկետային զինծառայողների ժամկետը կես տարով, հա, ցավալի է, հիմա արեցինք, միջև վերջ իմաստը չեմ հասկանում, բացի նրանից, որ թուրքն է ստիպել, ուրիշ բան մտքովս չի անցնում, ուղղակի մտքովս չի անցնում։ Այսինքն եւ դրական եւ բացասական իմաստով թուրքն է ստիպում։ Կարծում եմ, որ թուրքն է ստիպել, ուրիշ բացատրություն չունեմ։ Չեմ հավատում, որ իրանք էդի, չգիտեմ, ընտրությունից ելնելով, պոպուլիզմից ելնելով, չեմ կարող հավատամ, որ այդ անձնակազմը 10-ից 15%-ով պակասացնելը ու ոչ մի գարանտիաներ չունենալը, որ այդ 10-ից 15%-ը կփակենք մարդկանց կամավոր բանակ ներգրավելով, իսկ մենք գիտենք, չէ՞ որ պայմանագրայինը կամավոր է ներկայանում բանակ, ասում է ես ուզում եմ բանակում ծառայեմ։ Չես կարող տանես պարտադիր պայմանագրային ծառայությանը, չնայած դա նոնսենս բաներ շատ է հնչում կանանց ծառայությունը։ Դրական եւս մի բան, որ սեռական հավասարությունը կամաց Հայաստանի Հանրապետություն մտնում ու բանակով է մտնում, կանանց ժամկետային ծառայությունը ոնց որ թե իրան արդարացնում է, քանակները, քանի որ ինքը կամավոր է, շատ չնչին է։ Եվ դա դառնա կրիստալ, որի շուրջ կհավաքվի արհեստական sense կրիստալը, sense բարձր ճնշման եւ բարձր ջերմության դեպքում ինչ-որ մի փոքր կրիստալի շուրջ կարա համապատասխան բրիլյանտ կամ ռուբին կամ չգիտեմ ինչ հավաքվի կամ զմրուխտ։ Այդտենց այդ դրա շուրջ կամավոր ձևով չի հավաքվի իհարկե, բայց համենայն դեպս ողջունելի է, որ այդ իրական գենդերային հավասարությունը կամաց սկսում է իր դրական, ասենք, պատողները տալ։ Ուրիշ դրական բան կարելի է ասել, որ էլի մեզանից այնքան կախված չի, ճիշտ ասած, որ համեմատաբար բանը կայուն է սահմանը, ճակատը, ռազմաճակատը, նայած որ շրջան ես հետում, եւ այդ կայունությունը ինքը դրական լինելով չպետք է մեզ քնցանի, չպիտի թողի մեզ այն վիճակում, որ մենք կամաց մեր աշկները փակենք եւ քնենք դառնանք հեշտ զո հակառակորդի համար։ Մենք այս տարիները ժամանակ է մեզ համար։ Մենք պիտի ճիշտ օգտագործենք։ Կարճ ասած 25-ը մասնակի դրական կարելի է գնահատել ռազմական եւ ռազմաքաղաքական առումով։ Շատ լավ, շնորհակալ եմ ես ձեզ, հաջորդ տարի կհանդիպենք, հուսանք, որ այս տարվա փակումը դրական կլինի մեծ հաշվով եւ տարվա ավարտին սրացումներ չեն լինի, տարվա սկիզբը ավելի պատասխանատու կսկսվի։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ հետախույզի օրագիրն եք դուք լսում, իսկ տաղավարում հաղորդման հեղինակ ՈՄԱ հիմնադիր Վովա Վարդանովներ, հաջորդ տարի կհանդիպենք, լավ եղեք։ Շնորհավոր նոր տարին եւ Սուրբ Ծանոթ։ Շնորհավոր։